Բարի երեկո, եթերում են մարդկային գործոնը եւ կրկին ու անշուշտ նորից խոսելու ենք հենց մարդկային գործոնի մասին։ Չկա գիտություն պարզապես գիտության համար, չկա արվեստ արվեստի համար։ Դրանք բոլորն էլ գոյություն ունեն հասարակության համար, մարդուն վեհ եւ վսեմ դարձնելու համար, նրան գիտելիքներով եւ կյանքի նյութական բարիքներով հարստացնելու համար։ Այս խոսքերը Լև Տոլստոյինն են։ Սա պարզապես մտածողություն չէ, այլ գործելակերպ, որով նաեւ Տոլստոյը կրթում էր սերունդների։ Այսօր մենք հաճախ ենք նշում ուսուցչի օրը, մենք հաստում ենք ուսուցիչ աշակերտ փոխհարաբերության մասին եւ ամենակարևորը, որ ուսուցիչն է սերմանում աշակերտի մեջ ազգայինը, իսկապես բարձրարժեք արվեստը եւ այն ամեն ինչ վաղը պետք է ծառայի մեր հայրենիքի զարգացման համար։ Սակայն, ովքեր են ստեղծում խոչընդոտներ կամ արդյոք դրանք իսկապես խոչընդոտներ են։ Այսօր քննարկելու ենք մի ոչ հաճելի կոնֆլիկտային փաստ եւ պետք է հասկանանք, որն է լուծումը։ Իսկ ամենակարևորը այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր յուրօրինակ մարդու մասին, որի համար երջանկություններ ունենալ բարի հիշատակ։ Խոսքը քանդակագործ Անդրկովկասում թերևս միակը իր այս ասպարեզում մասնագետ Հենրիկ Համբարձումյանի մասին է, որի վաղաժամ հեռացումը չխանգարեց իր թողած աշակերտներին, ուսանողներին եւ սերունդներին, որպեսզի նրանք շարունակեն Հենրիկ Համբարձումյանի գործը։ Ասում ենք բարի երեկո, մենք եթերում ենք եւ թույլ տվեք միանգամից հրավիրել մեր առաջին հյուրերին։ Հրաչյա Համբարձումյանը Մունենտիկ մշակութային հասարակական կազմակերպության նախագահ, Գեղագիտության ազգային կենտրոնի կերպարվեստի եւ նկարչության բաժնի մանկավարժ եւ նաեւ Հենրիկ Համբարձումյանի որդին։ Բարի երեկո, Հրաչ։ Շնորհակալություն գալու համար։ Հրաչ, այսօր գոնե նախնական մասում մենք խոսելու ենք Հենրիկ Համբարձումյանի թողած ավանդի ժառանգության մասին։ Ես կխնդրեի ասեք, քանի տարի է ձեր հայրը այս ասպարեզում եւ որքան ժամանակ է ինչ աշխատել է Գեղագիտության ազգային կենտրոնում։ Ուրեմն հայրս Համբարձումյան Հենրիկը 30 տարի դասամանդել է աշխատել է Գեղագիտության ազգային կենտրոնում, քանդակի բաժնում որպես քանդակի մանկավարժ եւ բաժնի վարիչ, այնուհետեւ 2 տարի տնօրեն աշխատել եւ հետո նորից բաժնի վարիչ, 30 երկար տարիներ աշխատել է եւ կրթել է տարբեր սերունդներ եւ ավագ սերունդի եւ կրտսեր սերունդի։ Հրաչ, գուցե եւ որոշ ներկայացուցիչներ այստեղ ներկա չիմանան, բայց կարող եք ասել ավելի նեղ մասնագիտորեն Հենրիկ Համբարձումյանը որ ուղղությամբ էր քանդակում եւ ինչպիսի նորամուծություններ էր բերում իր ասպարեզ։ Ուրեմն Հենրիկ Համբարձումյանի այս տարիները շատ հետաքրքիր են անցել, ինքը ավարտել Երևանում ուրեմն Թերլեմեզյանը որպես գեղանկարիչ, այնուհետև ուրեմն Լենինգրադի ակադեմիան ավարտել որպես քանդակագործ եւ հետո վերադարձել է Հայաստան արդեն հասուն տարիքում եւ նորից ավարտել է Գեղարվեստի ինստիտուտը կերամիկայի բաժինը։ Ինքը երկար տարիներ աշխատել է արտերկրում, միշտ հրավիրված է եղել միջազգային տարբեր սիմպոզիումների եւ որպես մասնակից եւ որպես կազմակերպիչ, ուրեմն բազմաթիվ քանդակներ ունի հայրս արտերկրում, անձնական կոլեկցիաներում, Մոսկվայի ժամանակակից մուզեում ունի, ուրեմն ինքը քանդակ փայտե ձեռցան։ Եվ վերջին իր կյանքի վերջին տարիների 8 տարիների ընթացքում, երբ որ վերադարձավ արդեն Հայաստան վերջին իր սիմպոզիումներից, ուրեմն ստեղ ինքը հիմնեց հասարակական կազմակերպություն, Մունետիկ հասարակական կազմակերպությունը, որով ինքը ուրեմն 8 տարի ղեկավարեց ՀԿ-ն եւ միջազգային մշակութային տարբեր սիմպոզիումներ էր կազմակերպում եւ իր ցանկությունն էր որ այդ ամեն ինչը չկանգնի։ Իր մայից հետո 4 տարի անընդմեջ կազմակերպվում է սիմպոզիումները, շարունակվում է եւ յուրախությունը մեզ արդեն դարելա ուրեմն այդ սիմպոզիումների շարքը միջազգային, Գերմանիայից, Լեհաստանից հյուրեր ունենք, Վրաստանից, տարբեր երկրներից, Ճապոնիայից ունենք մասնակից, տարեց մի շատ հասուն մարդ եւ շատ հետաքրքիր ուրեմն արձագանքներ ենք ստանում արտերկրից, շատ մարդիկ ճանաչելով հորս ուղակի ծանոթանալով իր ֆիլմերին, աշխատանքին կատարած մեր պատմական ուրեմն այս ժամանակաշրջանի 20 տարվա ու մեր արած աշխատանքին, շատ շատերի համար նոսենս էր իրենց համար, որ մեր երկրում դեռևս կան մարդիկ, ովքեր շարունակում են երիտասարդների մի խումբ շարունակում են հորս սկսած գործը։ Եվ ասեմ, որ ուրեմն երեխաների մեջ լինում են, երբեմն լինում են երեխաներ, որ ընդհանրապես որևէ դպրոց կամ հաստատություն թույլ չեն տալիս հաճախային, տարբեր ուրեմն հոգեբանական կամ ֆիզիկական խնդիր ունենալու պատճառով։ Հայրս ասաց, ոչինչ, ես հիշում եմ այդ առաջին դեպքը, որ ես երեխային երբ դեռ չկար ներառական կրթություն հասկացությունը։ Այո, դա ես որ ասում, սա խոսքը գնում է մոտ ուրեմն 15 տարի առաջվա մասին խոսքը։ Ուրեմն խուլու համար երեխա էր, այդ երեխայի հետ հայրս աշխատեց, դիմեց բոլոր ծնողներին, հրավիրեց հատուկ դրա համար ժողով, ասաց, գիտեք ինքը մեր երկրի քաղաքացին է վաղվա եւ մեր ուրեմն ձեր տղաների, ձեր աղջիկների ընկերն է լինելու։ Ինքը շատ լավ ստեղծագործող բալիկ է, ես կարծում եմ, որ կարելի է որ ինքը ձեր բալիկների հետ աշխատի, դուք դեմ չեք ծնող
ծնողներից ոչ մեկ չնդիմացավ եւ այդ երիտասարդը հիմա ասեմ ավարտեց Գեղարվեստի ակադեմիան արդեն զուտ մենակ մեր մոտ ստացած իրակրթությունով եւ հիմա ինքը ստեղծագործող քանդակագործ աշխատում։ Բրավո։ Ծափարությունների արժանի փաստ է։ Այս պահին առաջարկեմ հրավիրել մեր մյուս հյուրերին։ Հենրիկ Համբարձումյանի մասին կարող են խոսել անվերջ եւ նրա երազանքը, որ իր անունը հիշեն միայն դրական ու լավ ձևով, իսկապես իրականություն է, որովհետեւ անթիվ են այն մարդիկ, ովքեր ուզում են ուղակի ասել նրա մասին լավ խոսքեր։ Հրավիրենք մեր հաջորդ հյուրերին՝ Ջութակահար Հայաստանի Հանրապետության Պետական Կամերային Երգչախմբի երգիչ Արմեն Թովմասյանին եւ Ատրիում Ճարտարապետական Ստեղծագործական Խմբի ղեկավար Ճարտարապետ Ռուբեն Մալումյանին։ Բարի երեկո։ Շնորհակալություն գալու համար։ Արմեն, կարող եք ասել, որտեղ եւ երբ ձեր խաչմերուկները խաչվեցին եւ դուք ծանոթացաք Հենրիկի հետ։ Իմ տղան հիմա նստած է այնտեղ 7 տարեկանից հաճախել է։ Արիթե այդ եղավ, որ մենք ընկերացանք։ Հենրիկի մասին երկար ժամերով կարելի է խոսել։ Ինձ ուղղակի այնտեղ հորետես չեմ, բայց sense սկսեմ էլի ես։ Միսում եմ, ինչ որ ուժի կողմից, չգիտեմ, բայց ես մեզանում միտումնա որ ու տենց լավ հետևողականորեն քանդվում ամեն լավ բանը։ Մենք դեռ կհասնենք խնդիրը բարձրաձայնել։ Ռուբեն, արդյոք անցել եք Հենրիկ Համբարձումյանի դպրոցը։ Ես առաջին անգամ որ ընկեր Հենրիկի մոտ եկա, հայրս բերեց իր մոտ։ Հայրս ճարտարապետ էր, Հենրիկին վաղուց ճանաչում էր, շատ հարգում էր, որոշել էր, որ հենց պետքա գնամ իր մոտ։ Ուրեմն մի բան նշեմ, որ կյանք սովորեք, չէ՞, առաջին հերթին։ Ես այն ժամանակ փոքր էի, չէի հասկանում ուրեմն է։ Ես հետո հասկացա, որ սա ոչ միայն ուղղակի արվեստի կենտրոն, ականդակի բաժին է, այլ սա մեծատարով դպրոց է, որտեղ որ մենք ոչ միայն քանդակով ենք զբաղվում, այլ սա կոմպլեքս զարգացման կենտրոն է։ Այսինքն մենք բացի նրանից, որ զբաղվում ենք ակադեմիական ռիսունկով, նկարչությամբ, գունանկարով, տարբեր տեխնիկաներով քանդակի, նաև Հենրիկը մեզ գրքեր էր տալի, կարդում էինք, այսինքն համապատասխան ըստ բնավորության։ Հետո ինքը շատ լավ կարողանում էր երեխեքի մեջ ինչ որ նեգատիվ բացասական ինչ որ էմոցիաները չեզոքացնել։ Մի հատ ատմոսֆերա էր, մի հատ միջավայր էր, որտեղ որ այսինքն չի կարելի ասել, որ մենք գնում ենք քանդակի դասերի, հա, դա այնպես շատ քիչ ասված ու սա մարդու զարգացման վաղ տարիքից սկսած։ Հենրիկը, մի հատ ընկեր Հենրիկը, ինքը շատ հզոր մագնիտիզմ ուներ, այսինքն մագնիսան, ու հայերենով դժվարանում եմ ասում։ Հենց այդ բառը։ Հա։ Ձգողական։ Այսինքն ինքը օրինակ այն մութ ցուրտ տարիներն էր, որ ինչ որ sense սաղ սերը վիճակ էր, լույս չկար, բան, բայց մենք գալիս էինք այնտեղ ու sense ոնց որ այդ աշխարհից կտրվում էինք, հա, ու ինչ որ sense մի բան պահվում էր մեր մեջ, որ ինքը sense նստում էր, այդ փեճ ունեինք մի հատ, sense ընկեր Հենրիկն էր բերե։ Ահա, sense հենց գալիս էր, նստում էր ինքը, sense մի հատ ինչ-որ սիգնալ էր ոնց որ, sense մի պահ լռում էր, sense երեխեքը սա հավաքվում են իր շուրջը, որտեղ Հենրիկը հեսա պետքա խոսա, ինչ-որ բան ունի ասելու։ Ու սկսում էր տարբեր թեմաներից, այսինքն կյանքից, ինչ-որ թերևս այն ժամանակ մենք ամբողջ խորությամբ չենք ընկալում ինչեր ասվում։ Օրինակ ամբողջի գաղափարի մասին, որ ասենք մի ծառով անտառ չի ստեղծում, կամ ինչ որ տարբեր բաներ ոնց է պատրաստվում, հա, ինչ որ sense խորթ է դնում։ Տարիներ անց հետո հասկանում ես ինչ արա այդ մարդը, ու այդ ժամանակ եթե դու քեզ ուղղակի լավ էիր զգում որպես մարդ, որպես երեխա, որ sense հետո դու հասկանում ես ինչ մեծ ու ինչ ունիկալ գործ էր անում Հենրիկը, ու գործ մեծատառով։ Շնորհակալություն, Ռուբեն, մենք իսկապես դեռ կխոսենք նրա գործի մասին եւ արդեն պրակտիկ գործունեության մասին, որի շնորհիվ նաեւ շատ տուրիստներ եւ շատ լավ մասնագետներ, արվեստագետներ գալիս են, իմանում են քարտեզի վրա մեր երկրի տեղը եւ նաեւ ֆիզիկապես են հասկանում, թե որտեղ է գտնվում Հայաստանը, եւ նաեւ օգտվում են մեր բարիկներից, ճանաչում են, գնահատում են։ Հարցազրույցներից մեկում լրագրողներից մեկի հարցին, որն է ձեր միակ երազանքը, Հենրիկ Համբարձումյանը պատասխանել է. Երբ ես չլինեմ, ինձ շատ մարդիկ սիրեն եւ հիշեն։ Մենք այսօր երջանկությամբ ենք փաստում, որ դա կա, իրականություն է, եւ կարճատև դադարից հետո մենք շարունակենք եթերը։ Լեգոնի դիտանի վարորդը ինձ ասաց, որ մենք ստեղ պիտի դնենք երկաթի հաստոցներ։ Ես հարցեցի, իսկ ինչի համար։ Չէ՞ որ դրանով դասը կխանգա, ասես դա կապ չունի, դա արդեն որոշված է, դա պիտի դրվի, ասեմ, ի՞նչն է նպատակը։ Ասես որ ստեղ պիտի ցեղ դառնա արդեն։ Քաշ, դու ո՞վ ես, որ ես դեռ սա իմ հորիզոնի շարունակությունն եմ ստացել։
ծայր արվեստանոց։ Դե լավ էլի։ Դե լավ էլի, արդեն կարելի է իմաստ չունի լսել։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր խոսում ենք երկու իրար հակասող երևույթների մասին։ Մեկը մեծ ավանդ թողած Հենրիկ Համբարձումյանն է եւ նրա լուսավոր հիշատակը, որն այսօր փաստացի կա, եւ այն խնդիրը, կոնֆլիկտային խնդիրը, որը վստահ եմ ունին լուծումներ, պարզապես պետք է հասկանանք ինչպես։ Տաղավարում են հարգարժան մարդիկ, ովքեր առնչվել են թե նրան, թե այս գործին եւ թե եկել են կիսելու իրենց անհանգստությունները։ Գալիկյան փաստաբանական գրասենյակի տնորեն Գարիկ Գալիկյան, բարի երեկո։ Երկահան, երկիչ, նաև լավ ընկեր Հենրիկ Համբարձումյանի համար, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Դավիթ Ամալյան, բարի երեկո։ Ճարտարապետ Հրայր Բադոյան, ողջույն։ Մեր քաղաքը քաղաքացիական նախաձեռնության անդամ Վարդան Գերավետյան, բարի երեկո։ Բարի գալուստ եւ այսպիսի խնդիր, այսպիսի հարց։ Հրաչ, որքանով ես տեղյակ եմ, Հենրիկ Համբարձումյանը իր այն ցերունդներին, որոնց դասյարակել է, սովորաբար կրթել է Գեղագիտության ազգային կենտրոնի այն մասնաճյուղում, որը հենց նախատեսված է եղել Քանդակի եւ Խեցեգործության բաժնի համար, ճիշտ է։ Այո։ Որտեղ է գտնվում։ Սարյան 27 հասույթը մա գտնում Արվեստանոցը։ Ներկայիս Թատերական ինստիտուտի դիմաց։ Հարևանության պայով։ Բարձրահարկ շենքի առաջին հարկում, որը շատ անբարվոք տենց խղճուկ տեսք ուներ, բայց մենք երկար այս տարիների ընթացքում մեր աշակերտներով, ընկերներով պարբերաբար անընդհատ փորձել ենք վերանորոգենք եւ բերենք այն վիճակին, որ հնարավոր լինի արժանավույնս այնտեղ դասեր անցկացնել։ Այդ արվեստանոցում ես ինքս էլ եղել եմ, մի սքանչելի տեղ է, եւ ամենավատն այն է, որ այսօր այդ արվեստանոցի դուռը կարող է փակվել։ Գոնե այդ ուղղությունը սիրող ու հարողների դիմաց։ Մինչև տեսանյութը ներկայացնելը չեմ ուզում շատ խոսել։ Դիտենք, որից հետո վերադառնանք եւ արդեն մանրամասնենք։ Առարկայորեն մարդու ամենամեծ արժեքն իրականում այն է, որ նա կարող է անձամբ սեփական հայեցողությամբ իր համար որոշակի բարոյական արժեքներ սահմանել եւ ապրել դրանցից չհրաժարվելով։ Վարպետ Հենրիկի արվեստանոցն է։ Առաջին հայացքից շատ սովորական մի արվեստանոց է։ Վարպետն է այս արվեստանոցն այսպես հնարել, որ սովորական լինի, պարզ ու հասարակ։ Այստեղ յուրահատուկ ոչինչ չկա։ Նույնիսկ սենյակներից մեկի պատերին չգիտես ինչ համարներ են գրված։ Ակամայից մտածում ես, չլինի թե այս սենյակի տերը թուղթ չի ունեցել, որ պատերն են թղթի դերը ստանձնել։ Այս սենյակի դուռը այսօր էլ դանդաղ բացվում է, ճիշտ այնպես, ինչպես հին օրերին, երբ այստեղ էր սենյակի տերը, հենց ինքը Վարպետ Հենրիկը։ Ոչինչ սենյակում չի փոխվել, ամեն ինչ իր տեղում է։ Գրքերը, որոնք Վարպետը կարդում էր, գրիչները, որոնցով գրում էր ու պատը, այն պատը, որի վրա Վարպետի ձեռագրով գրված հեռախոսահամարներն են, ու ընկերների անունները խոստանում էին, որ պատի պես ամուր իր թիկունքին էին լինելու։ Այսօր արվեստանոցը մարդաշատ է, կարծես թե տոն է, բոլորը ուրախ են։ Վարպետի հարկի տակ հավաքվել են նրա հին ու նոր աշակերտները։ Այստեղ է նաև Վարպետի որդին, Հրաչը, ով շարունակում է հոր թողած գործը։ Այս արվեստանոցում մեծացել են այս տարիքի երեխերից, մենք այսքան ենք եղել, որ եկել ենք ստեղ, ու հիմա այն հետևում կանգնած Մելուբոյի չափ եւ իմ տարիքի մարդիկ են արդեն, որոնք մեր այսօրվա երիտասարդ մշակույթի խաղն են ներկայացնում, մեր երիտասարդ մշակույթի գործիչներն ու վաղվա մտավորականները։ Ու այսօր մենք նշում ենք մեր 20-ամյակի ցուցահանդեսը, մենք շատ ուրախ ենք, որ այսօր մեր 21-ի ցուցահանդեսն է, եւ մենք պատրաստ ենք մեր ունեցածը, մեր կարողացածը պահպանել ու պաշտպանել։ Այն օրվանից, երբ Վարպետը հեռացավ, արվեստանոցում արվեստի արարումը չդադարեց։ Քարերը շարունակում էին կյանք առնել, իսկ թղթերի վրա մանուկների ձեռքերով հեքիաթներ ծնվում, որովհետև Վարպետն էր այդպես ուզել։ Կյանք ու շունչ ներարկող արվեստանոցում արդեն 1 ամիս է ոչինչ չի արարվում։ Մեզ անհանգստացնում է իմ թողնիկի ճակատագիրը։ Հիմա ինքը շատ է ցանկանում հաճախի, բայց փաստորեն մենք փաստի առաջ ենք ընկել։ Ինքը ոչ միտեղ չի ուզում, ուզում է անպայման ընկեր Հրաչի մոտ լինի։ Վարպետ Հենրիկի արվեստանոցը վաղը կարող է այլևս չլինել։ Սերունդները, որոնք սնվել են այս պատերով, Վարպետի խոսքերով ու դասերով, ստիպված են լինելու միայն հիշել այն ամենի մասին, ինչ ունեին, որովհետև այսօր արվեստանոց բերող դուռը կարող է հավերժ փակվել իրենց առաջ։ Շատ շատ ափսոս կլինի իհարկե, որ այս ամեն ինչը չլինի, որովհետև մենք աշխարհի ворծերում են լինենք, մեր մոտ սենց է, մենք գալիս ենք ու գիտենք, որ այս այն դուռն է, որ կարող ենք ամեն օպե բացենք
ու ոչ թե բաց ենք տենաս ստեղ մեզ կասեն համեցեք թե չէ։ Գիտենք, որ դուխով կարանք ես դուրը բացենք ու ներս մտնենք։ Գուցե վերջին անգամ սիրելի վարպետի տան պատերի ներսում հավաքված երկու սերունդ երկու բան են մտածում, որ կկորցնի անցյալը ու անցյալից վարպետ Հենրիկի նվիրած ապագան, եւ որ ներկան, որն այսօր ճանապարհ է հարթում նոր ապագային, կմնա կիսատ։ Շատ շուտով մենք կկանգնենք աշխարհին դեմ դիմաց։ Վախեցեք այն բանից, որ այդ աշխարհին ասելիք չունեք, որովհետև մեր արժեքներին տեր չեք կանգնում։ Հենրիկ Համբարձումյան, վարպետ Հենրիկ։ Վարպետ Հենրիկը նաև խոսքի վարպետ էր, միտքը արտահայտելու վարպետ էր, եւ հրաչյա ներողություն եմ խնդրում այն հարցերի համար, որոնք պետք է տամ, բայց տեսանյունից ամեն ինչ չէ, որ պարզ էր։ Ինչու դուրը պետք է փակվի այդ արվեստանոց, ի՞նչն է պատճառը։ Ուրեմն խնդիրը կայանում է հետևյալում. հերթականորից մեկը, երբ որ ես դաս էի անում արվեստանոցում իմ փոքր խմբի հետ, փոքր երեխաների խմբի հետ, ուրեմն ներս մտավ վարորդը, կենտրոնի տնորենի, այս Գեղեցկության ազգային կենտրոնի տնորեն Լևոն Եգիցյանի վարորդը, ինձ ասեց, որ մենք ստեղ պիտի դնենք երկաթի հաստոցներ։ Ես հարցեցի, իսկ ինչի համար։ Չէ որ դրանով դասը կխանգա, ասեց, դա կապ չունի, դա արդեն որոշված է, դա պիտի դրվի, ասեմ, ի՞նչն է նպատակը։ Ասեց, որ ստեղ պիտի ցեղ դառնա արդեն։ Ասացի, այդ դեպքում զանգեք տնորենին, ես տնորենի հետ պարզեմ, խոսեմ, միգուցե ճիշտ չեք հասկացել, հարևանությամբ լիքը ազատ սենյակներ կան, որոնք անբարվոք են ու կարելի այնտեղ ցանկացած գործնություն իրականացնել։ Դեր ինքը զանգեց, տեսա, որ իրավիճակը այնքան է ճիշտ չի ներկայացնում, ես վերցրեցի հեռախոս իրավիճակը։ Այս արդեն հաստոցներն են։ Այո, այս հաստոցներն են։ Եվ ի վերջո խոսեցինք իր հետ, ինքը ասաց, դա ես եմ որոշել, այնպես պիտի լինի, որ կոնֆլիկտի չվերածվեր, ես այլևս չշարունակեցի խոսակցությունը։ Հեռախոսը տվեց իրան եւ մի քանի օր հետո արդեն փորձեց իր հետ հանդիպել։ Շատ քաղաքակիրթ քաղաքավարի փորձել եմ իր հետ պարզեմես խնդիրին, այն ինձ պատասխանեց հետեւյալ կեր։ Ասաց, ես եմ տնորենը, ես եմ որոշում ինչ պետք է լինի, ասում հասկանում եմ դուք եք տնորենը, ես չեմ հեռացնում տնորենի պաշտոնից։ Ուղղակի ասում եմ, որ ես մանկավարժն եմ եւ ասում եմ այն տարածքը, որը որ դուք ինձ դրա փոխարեն առաջարկում եք, ինքը չի համապատասխանում չափերով։ Այ հասանք իմ հարցը կանխելու։ Որտեղ այն տարածքը, որ ձեզ առաջարկում են սրա փոխարեն։ Սա եւս տարօրինակ էր իր պարագայում, որտեղ սկզբից ինձ առաջարկեց Սարյան 29 հասցեն, հետո առաջարկեց Բայրոնի տարածքը, այսինքն ոչ թե առաջարկեց, այլ ստիպեց, որ գնամ 29-ը։ Ես ասացի, որ ես չեմ գնա, ես այտենց ստիպվելու յենթակա մարդ չեմ։ Ինչն է պատճառը, որ չեք ընկալում այդ տարածքը։ Որովհետեւ տարածքը իր չափով փոքր է, անհարմար է։ Մենք այնտեղ չենք կարողանա մեր հիմնական գործունեությունը ծավալել։ Դրանից հետո ասեց, եթե տենց է, ուրեմն դիմում կգրես, դուրս կգաս։ Ես էլ ասեցի, ես դիմում չեմ գրի, ես 13 տարի եմ ստեղ դաս տալիս։ Դուք ընդամենը 3, ես չեմ պատրաստվում ուղակի դուրս գալ ստեղից, էլ ասեցի, ստեղ սենյուններ են կրտվել, դա մենակ իմ որոշումը չի։ Ասես, դե որ տենց է, ես քեզ կհեռացնեմ կամ էլ կգնաս Բայրոնում դաս կանես։ Բայրոնի սենյակները առավել զավեշտալի են, որտեղ ինձ չափերով եւ պայմաններով ընդհանրապես չեն համապատասխանում։ Ուրեմն լամինատի հատակացած առաստաղով, այո, ճիշտ է, լավ վերանորոգված է, այդ հայերենը առօրյայված է, ռեմոնտարված է, բայց դա ոչ մի կապ չունի քանդակի արվեստանոցի հետ։ Այստեղ խնդիրը ինչ որ թղթից շունիկ փիսիկ սարքելու մասին չի, սա արվեստի մի տեսակ է, որը բացառում է իր այդ լավ պայմանները, իհարկե թող լինեն, բայց բացառում է այն պայմանները, որոնք աչքի տեսանելիության առումով գեղեցիկ են, բայց գործին չեն նպաստում։ Իմաստը ո՞րն է այդ դեպքում։ Հասկացա, քանի որ մենք ունենք այստեղ իրավաբան, նախքան մյուս տեսանյութին անդրադառնալը, պարոն Գալիկյան, կխնդրեի ասեք, ինչ որ իրավական հիմք ունի այս խոսակցությունը երկուստեք։ Շնորհակալություն, նախ նշեմ, որ երեկ ես հրաչի հետ հանդիպել եմ ու բավականին երկար քննարկել ենք հարցը, ու հրաչը ինձ ցույց տվեց մի հատ հրաման արձակած գլխավոր տնօրենի կողմից, Գեղարվեստի ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի կողմից, որտեղ հստակ նշված էր հիմք ընդունելով ազգային կենտրոնի կանոնադրությունը եւ աշխատանքային օրենսգիրքը, հրամայում եմ աշխատանքները դասընթացներն անցկացնել ոչ թե 27, այլ 29 սենյակում, առանց որևէ տեսակի հիմնավորման։ Նախան հասկանալի էր գրվածը, ինչ կապ ուներ աշխատանքային օրենսգիրքը, ես կարծում եմ, ասենք, քանի որ նշված էր զուտ ներքին անհատական իրավական ակտ հրապարակելու հետ կապված էր, բայց իսկ միցե տնօրենը պետք է քննարկի, թե որ սենյակում, որ սենյակն է տրամադրում դասախոսին, եթե նայենք 4 օրենքի տեսանկյունից, ինքը իրավունք ունի չքննարկել, բայց ցանկացած պարագայում իրավունքների հետ զուգահեռ կա նաև պարտականություններ։ Այսինքն արդյոք տվյալ սենյակը փոխելը կարա ինչ-որ ձևով խաթարի իրենց դասընթացները կամ բնականոն աշխատանքը։ Երկրորդ, ես ինչը շատ կարևոր հարց է, որը ես կուզեի ուշադրություն հրավիրել, ցանկացած պարագայում տվյալ հրամանի մեջ չկար որևէ հիմնավորում ինչի՞
Լավ, եթե մենք պարզապես ցանկություն ունենք փակել այդ խմբակը, դա մի հարց է։ Երկրորդը, ինքը պետական փակբաժնի տիրական ընկերություն է, բնականաբար ես կարծում եմ ինքը կունենա նաև խորուրդ։ Արդյոք այդ խորուրդը տեղի է կա, արդյոք այդ լիազորությունները հանելու դասընթացները այլտեղ տեղափոխելու պարտականությունները տնօրենիննա թե խորհրդիննա, պետական փակբաժնի տիրական ընկերությունը ես որքան հասկացա ինքը պատկանում է կրթության գիտության նախարարությանը, կրթության գիտության նախարարությունը ինչ դերակատարություն ունի, արդյոք այդ տվյալ շենքը ում բալանսում է գտնվում։ Մենք ամբողջ բոլոր հարցումներն արդեն ուղարկվել է համապատասխան պատկան մարմիններին, փորձենք պարզել։ Նախ կանոնադրությունն ենք պահանջել, հասկանանք տվյալ տնօրենը ունի նման լիազորություններ կանոնադրության, որ ինքը հիմքը ընդունի։ Պարոն Գալիկյան, հասկանալի է, ինձ համար իհարկե շատ հարցեր դրված են մենում, մենք հիմա կգանք կքննարկենք, բայց քանի որ չէինք կարող միակողմանի կերպով այս քննարկումը կազմակերպել, մենք սիրով եւ սպասումով հրավիրել ենք նաեւ կրթության գիտության նախարարությունից, ինչպես նաեւ հարգարժան պարոն Լևոն Իգիթյանին, եւ նրանք իրենց նկատառումներից ելնելով այսօր ներկա չեն։ Սակայն մենք զրուցել ենք Լևոն Իգիթյանի հետ եւ ես առաջարկում եմ լսենք նրա տեսակետը այս խնդրին վերաբերող, որից հետո վերադառնանք ու հասկանանք։ Համեցեք։ Ամբողջ ինձ դամենը զավեշտ է։ Ուրեմն մենք 20 տարուց ավել, այսինքն սովետական միությունի պիության փլուզումից հետո այն մեր տարածքները 5 շենք կա այնտեղ, ամեն շենքի տակ 200 քառակուսի մետր, որտեղ պիտի մեր երեխաները, այս ֆանտաստիկ երեխաները պարապեն։ Այդ ամբողջ տարիների ընթացքում այնտեղ ջերմություն չկա, վատ պայմաններում են այնտեղ երեխաների վիճակը, հա տաղանդավոր են, հա տարված են այդ ամեն ինչով, բայց մենք պիտի հասկանանք, որ այդ պայմանները պետք է շտկել։ Որոշեցինք կամաց-կամաց այդ տարածքները կարգի բերել, այնտեղ պարապմունք անցկացնող մանկավարժին ասում ենք, հիմա դու տեղափոխվի են նոր տեղը, որտեղ արդեն ամեն ինչ արված է, համարժեք մակերեսով, որ այդ տեղ էլ պիտի անենք։ Քս մտուք ով եք, որ ես սա իմ հորիստից երշարակություն եմ ստացել, սա իմ արվեստանից։ Դե լավ էլի, արդեն կարելի է իմաց չունի լսել։ Ինչ շարանգություն, սա պետական հիմնարկ, այդ տարածքները պետական հիմնարկ։ Գալիս է ինձ մոտ, ես արվեստագետ եմ, դուք պիտի ինձ ասեիք, ես կմտածեի եւ որոշում կայացնեի, տեղափոխվեմ թե չէ։ Ես հիմա բացատրում եմ, ասում եմ, որոշում կայացնողը ես եմ, դու կատարող ես։ Սուսուփոս տեղափոխվի, որտեղ մեր հիմնարկի գործնեության շահերը պահանջում են ես գործը անել, այդ տեղափոխություններ եւ այլն։ Այստեղ ասում հասկացա, գնում ասում տարբեր ազգանների դիմել, բոլորը հասկանում են, որ ինքը Սուսուփոս ուղղակի պիտի գնա այդ կատարի, էլիա գալի, հասկացա ես խալվել եմ, ներողություն, բան եւ այլն, ասում դե հիմա Էմո Մուշերուն են, կես կասի որտեղ ես աշխատել, հասկացա, ասում հասկացա։ Դրանից հետո մամուլնա կոչանում ամբողջ մամուլին, այսինքն ինքը պատերազմա հայտարարում հիմնարկի ղեկավարին, եւ ես իմ որոշումս երբեք չեմ փոխի։ Կխոսեք։ Ինքը ծնողներին ես նոր եմ իմանում, որ ինքը իր մոտ հաճախող երեխաների ծնողներին հայտարարելու էր կենտրոնը փակվում է, եթե ուզում եք շարունակենք, եկեք Բանգլադեշ, այսինքն իր արվեստանոց։ Դե լավ, հիմա կարելի է տենց արդեն անել։ Բայց կենտրոնը չի փակվում, 10-20, 15 տարի մեր գույքը, մեզ պատկանող գույքը ինչ-ինչ պատճառներով հայտնվել է ուրիշ մի հիմնարկում, չոր հայ-ամերիկյան համատեղ, չգիտեմ ինչ, կահույք, երեխաների խաղալիք, չոր արտադրություն է, որը մեզ հետ կապ չունի։ Մենք պարզեցինք, որ մերն է, այդ բոլորը հետ բերեցինք, մեր գույքն է, արժեք ունեցող գույքն է, եւ հետագայում մենք մտադիրենք դա օգտագործել հիմնարկի համար։ Իսկ ինչ վերաբերվում է այդ ցեղ բան, այդպես ես գիտեք, ես կենսագրություն ունեմ, որը ինձ համար շատ թանկ է, իմ կենսագրությունը, եւ նրա նման բից իմ կենսագրության մեջ չի եղել, ես ցեխավիկ չեմ կարող դառնալ, չեմ ասում դա վատ բան է, ուղղակի ես չեմ կարող դառնալ։ Մեր կանոնադրությամբ մենք իրավունք ունենք շահութաբեր գործունեություն վարենք, միջև հիմա չենք արել այդ բանը, չգիտեմ ինչի չենք արել, բայց
են որ ասում են բառավ ժացը զաղում։ Մենք կարող ենք, մենք մեզ սպասարկենք մեր արտադրությամբ, մեր ես անգամ իրավունք ունեմ երեխաների նկարը վաճառքի տանեմ, բայց չեմ անում այդ բանը, որտեղ մենք քաչ գիտակցում ենք այս նկարների արժեքը, շատ քչերն են այսօր դա հասկանում։ Հիմա մենք այդ խումբը տեղափոխում ենք Բայրոն։ Միջայլոց իմ սեղանին դրված է ղեկավարի հրամանը չկատարելու համար հրամանը դրած։ Սեղանիս հիմա կարող եմ ցույց տամ, ինքը հեռացված աշխատանքից։ Բայց ես պատրաստ եմ ձերք մեկնել, լավություն եմ անում, ինքը մնա, այդ հրամանը փոխեմ, բայց պիտի անի այն, ինչ որ իրան ասում են, այն դեղ պիտի աշխատի, ինչպես մեր հիմնարկի շահերը պահանջում են, և ոչ ոք իր անձի շուրջը չի կարող այս հզոր հիմնարկը պարացնի, որտեղ ես թույլ չեմ տա ուղղակի, ոչ ոք, ոչ թե Հրաչի կամբարձման, այլ ոչ ոք, Օբաման էլ չի կարող, և ինքը չի, որ պիտի պայման դնի իր անձնական պայմանները, պայմանները դրվում են հիմնարկի ղեկավարությամբ, ումը որ ձեռք չի տալի, մենք առանց ափսոսանքի ստեսություն կասենք իրան։ Կարճատև դադարից հետո կշարունակենք։ Նման հարցերը խորոված քյաբաբի մակարդակով, գիտեք, դա շատ ծիծաղելի է, էլի ուղղակի, այդ հրաման տալ, մեզ ընկեր Հենրիկը հրաման չէր տալի, որ մենք պետք է լավ նկարենք։ Խնդիրը նրանում է, որ շատ անգամ ոչ թե տարածքի համար է դա պայքարը, այլ այն խորհուրդի, որը այդ շենքը, այդ արվեստանոցը իր մեջ պարունակում է։ Հրաչ Համբարձումյան այսօր ոչ տարածքի խնդիր ունի և ոչ աշակերտների քանակի և հետևորդների։ Հրաչ Համբարձումյանը ավելի քան կայացած անհատ է այսօր, իսկ տվյալ տարածքը բոլորի համար, բոլոր աշակերտների համար հորս, սիմվոլիկ տարածքը։ Մարդկային գործոնն է եթերում և Մարդկային գործոնը իր հետ վերում է շատ հակասական կողմեր, վերջապես պարոն Գերավետյան, խոսքը ձեզ եմ ուղում։ Այն ինչը, որ լսեցի, ինձ մոտ բացի ժպիտից ոչ մի բան չառաջացրեց, ես ասեմ, որ ուրեմն Հենրիկ Համբարձումյանին ցավոք սրտի չեմ ճանաչել, ճանաչում եմ Հրաչին, և այսպես ասած կողմնապահության խնդիր չկա, ես որպես ավելի շատ կողմնակի դիտորդ կասեմ, հարակից տարածքում փաստորեն նա ինչ որ նախկինում Հրաչին առաջադրվում էր մի փոքր այլ փոքր տարածք, ինձ թվում է կարել էր այդ հաստոցները տանել դնել ընդեղ և չգալ այս մարդու ուրեմն դասի ժամանակ երեխաների մոտ ինչ որ մի վարորդ, դա շատ տարօրինակ է այդ ամբողջ գործողությունը։ Բացի դրանից շատ ինձ զարմացնում է պարոն Իգիթյանի ասացը, որ այդ հաստոցները ինչ-որ մի տեղ տարվել էին ու հետո հայտնաբերվել են ու հիմա բերվել են, եթե ինչ-որ հաստոցներ ինքը տնորենն է, դա փաստորեն ինքը պարտավոր էր տնորիներ և իմանար որտեղ է, ես չգիտեմ, մի տարի հետո է իմացել երկու դա չնշվեց, բայց համենայն դեպս եթե այդ հաստոցները ինչ-որ մի տեղ հայտնվում են, հետո ինքը հայտնաբերվում է, հետ է գալիս, դա քրեորեն պատժելի ուրեմն արարք է, որովհետև ինչ-որ մեկ ուրեմն գողացել է, տարել է, օգտագործել է, հետո կթել են, ոչ մեղավոր կա, ոչ պատասխանատու, ինձ զարմացնում է ուղղակի այն ամենը, ինչ որ լսեցի, ես ճիշտ ասած սպասում եի ավելի լուրջ հիմնավորումներ, բայց միայն այս երկու դիտարկումը արդեն իմ համար որպես հիմք է։ Եվ բացի դրանից ճիշտ ասած ես Հրաչի հետ ծանոթացա հենց այս գործընթացի մեջ և բազմաթիվ անգամ մենք գնում ենք մշակույթի կոթողների համար պայքարում ենք, վերջինը գիտեք Աֆրիկյանների շենքներ, և խնդիրը նրանում է, որ շատ անգամ ոչ թե տարածքի համար է դա պայքարը, այլ այն խորհուրդի, որը այդ շենքը, այդ արվեստանոցը իր մեջ պարունակում է։ Չեմ ուզում պիտակավորեմ, ինչ որ բաներ ասեմ, անձնավորեմ, բայց ամենայն դեպս այն ամենը, ինչը որ ես լսեցի, շատ տարօրինակ հնչեց և բացի ժպիտից իմ մոտ ոչ մի զգացմունք չառաջացրեց։ Շնորհակալություն, պարոն Գերավետյան։ Հրաչ, ես իհարկե դեմ չեմ, որ եթե կոնֆլիկտ է լինում, ներողություն խնդրեն մեկը մյուսից, բայց հետաքրքիր է, եղել է հստակ կոնֆլիկտ և եղել է ներողություն։ Գիտեք, այնքան տարօրինակ ու զավեշտալի բան է, որ ընդհանրապես ես չեմ կարծում որևէ բան արժի տեղ քննարկել կամ դուք ասել եք, որ ձեր որ կողմից ստացած ժառանգությունն է, որովհետև եթե ոչ, սա համարվում է զրպարտություն։ Չէ, իհարկե զրպարտություն է, որովհետև ես նման բան չեմ ասել
ես ոչ մի աշակերտի նման բան չեմ ասել, եթե կա որևէ աշակերտ, խնդրում եմ զանգահարեք, կամ թող վաղը եթերում ցանկացած տեղ ասեմ, որ Հրաչն ասել է Բանգլադեշա տեղափոխում դասերը, նման բան չի եղել երբևէ։ Հրաչ, երկրորդ հարցես, կողքը դուք նշեցիք, որ կան ավելի ազատ, ոչ այդքան ավելի անբարվոք սենյակներ, նույն չափսերի մեջ են։ Կան մի քիչ փոքր, կան մի քիչ այլ չափի տարածքներ, բայց այդ տարածքները, քանի որ այս տարիների ընթացքում չի օգտագործել, օգտագործեն տարբեր նպատակներ, ինչ որ այն ժամանակ ես հիշում եմ, որ այդ արտադրություններ բաներ էին արվում, տարբեր sense-ի տար սրահներ կային, կան ես հիշում եմ, որ կան փոքրիկ արվեստանոցներ, որ այլևս չեն գործում այդ ներքևի մասում, կարծում եմ դրանք կարել էր օգտագործել այդ նպատակով։ Իսկ կոնկրետ մեր արվեստանոցի մասին, Սարյան 27-ի մասին եթե խոսելու լինեմ, այդ արվեստանոցը մենք եւ մեր ուրեմն ավակ սերնդի աշակերտներն ենք վերանորոգել այդ ամեն ինչով։ Եվ մոտավորապես 15 տարի, եթե չեմ սխալվում, 15 տարի առաջ է վերջի պետական ինչ որ այնս նշույլով վերանորոգում եղել։ Լավ, Հրաչյա, ի՞նչն է խնդիրը։ Այն անուն, այն մտնոլորտ, այն միջավայրը, որը ստեղծվել է այդ արվեստանոցում եւ այն պայմանները, որ կան խեցեգործության քանդակագործության համար, այլ սենյակում հնարավոր չէ իրականացնել, հա ճիշտ եմ հասկացել։ Այո։ Լավ, դուք այս հարցով դիմել եք պարոն Իգիթյանի։ Այո, ես հանդիպեցի պարզելու համար պարոն Իգիթյանի հետ, ասացի, որ Լեոն Սուրենիչ, խնդիրը հետեւյալում է կանոն, տարածքը, որը հիմա գործում է երկար տարիներ, ինքը ISSS նպատակների համար է շահագործվել եւ ինքը իր պարտադիր չափանիշներն ունի եւ մյուս տարածքները չեն համապատասխանում։ Իսկ Բայրոն ձեր առաջարկած տարածքը ընդհանրապես չի համապատասխանում։ Ես ինչ ներողություն պիտի խնդրեմ, ինչ պիտի ասեմ, ես ճանաչած համար աբսուրդ է կներեք։ Ձեր պատկերացումը, ձեր որակումները եւ գնահատականը համեցեք։ Սենց մի բան կարող եմ ասել, ես չեմ ուզում ճիշտ նշել այդ հարցով, հա, քննարկել ինչ ասած ոնց ես, ուղղակի որպես աշակերտ, հա, նախկին աշակերտ, ես կարող եմ ասել, որ այդ տարածքը, գիտեք ոնց, շատ թանկ է բոլորիս համար։ Իրոք շատ թանկ է եւ բացի տարածքը իր գործունեությունը։ Սա անելով ինչ որ միտեղ ես սենց եմ հասկանում, ոնց որ խոչընդոտում են, որ Հայրիկի գործը շարունակվի եւ մենք կարողանանք իրոք հանգիստ մեր զավակներին, մեր հետագա ժառանգներին նույն ձեւ հա ուսուցման տակ, ինչպես մենք ենք անցել։ Դավիթ Ամալյան։ Ես կուզեի սկսել այնտեղից, որ նախ ուզում եմ հավատալ պարոն Իգիթյանին։ Ուզում եմ հավատալ կամ հավատում եմ, որ անպայման ինչ որ ժամանակ հետո երևի կգա այն կարծիքի, որին մենք ենք։ Սովորաբար հավատալը վատ բան չի։ Հավատում եք ինչին, որ ինչ։ Ես հիմա միտքս ասեմ, Նազենի ջան, ուզում եմ հավատալ, որ կգա ժամանակ, որ Իգիթյանը, պարոն Իգիթյանը կփոխի իր կարծիքը եւ հավամիտ կլինի մեզ։ Ես խաֆելը չեմ համարում ավելի վատ երևույթ, քան խաֆելը։ Մի փոքր կուզեմ անցնենք Հենրիկի թեմային, հետաքրքիր է, մի մարդկային գործում հաղորդաշարի անվանում, հենց ինքը խորհրդանշական է Հենրիկի դեպքում։ Ամեն նկարող կամ ամեն նվագող կամ ամեն արվեստի մասնագետ դեռ մտավորական չի։ Մտավորականության չափանիշը առաջինը մարդկային գործոնն է, մարդը սմարթելի չէ, որ 2000 տարի առաջ հայերն ասել են։ Բախտ եմ ունեցել մեծ մարդու հետ կրտսեր ընկեր լինելու, Ալեքսանդր Մելքոնյան ունենք, ընդհանուր իր մտերիմ ընկերներ, Կերամիկ Սաշը Ջոկատի հրամանատար, բարիս այս դեպքում բուն իմաստով մտավորական, եւ մենք Սաշի կորուստը Հենրիկի հետ միասին ենք այդ օրերին եղել, եւ ես այդ մարդու ցավալու ունակությունը, այդ մարդու մարկային արժեքը ինձ համար ամենավեծ կերպարվեստն ու արվեստն էր։ Եվ հետաքրքիր է, որ այս աուրաներ ստեղծած անհատները թեկուս ֆիզիկապես իրանց չգոյությունը չի դադարում իրանց գոյության մասին, իրանց գոյությունը։ Ես կուզեի, որ այդ օջախները ոչ միայն պահպանվեն, այլ վերակառուցվեն, ավելի, այսինքն նույն այդ մարդկային կերպարները դառնան մտավորականի չափանիշներ։ Հենդոյի, Սաշի, մյուսի հետաքրքիր մի բան կա։ Դժդեհ լավ խոսք ունի, ասում է, երկիրը հայրենիքի աշխարհագրական տարածքն է, հայրենիքը նրա մշակույթն ու ժողովուրդը։ Այսինքն եթե մենք մարդը չունենք, մեր բանակը ի՞նչն է պահում։ Եթե մենք այդ մշակույթը, այդ վարվելակերպը, այդ մարդկային գործը, եթե մենք չունենք, բանակի զինվորը հանուն ինչի՞ է զորում։ Տարածք, սաղ աշխարհը տարածք է, էլի։ Տարածքը մարդով է արժևորվում։ Իսկ այդ մարդկային օջախները, որ
իրանց հոգևոր արժեքը թողել են աշխարհին, բայց իրանց մարմինը հողում է, իրանք պետք ծիլեր դառնան։ Եվ ես հետաքրքրացու լավ անեկդոտ կա, որ մտնում է շուկա, ասում է ախպերս, ասում է, այդ արաղը վեր ծախես, ի՞նչ ես առնելու։ Հիմա մենք հետաքրքիր է մշակույթի օջախը, եթե փորձում ենք ինչ-որ ձևով թեկուզ խոչընդոտ հանդիսանա, չեմ ասում փակել, լավ, այս մարդը տեղափոխման համար ասում է, տեղափոխման էլ կոմպրոմիսի ելքեր կա ի վերջո։ Իհարկե ես կողմեմ, որ եթե աուրան կա, չի կարելի փոխել։ Շնորհակալություն, Դավիթ։ Մեր առաջին շարքում ես նշեցի, նստած են մարդիկ, ովքեր Վարպետ Հենրիկի կրթությունը ստացած, նրա ազգասիրությունը տեսած մարդիկ են, նրա սաները, որոնք սովորել են եւ գիտեն շատ բաներ, ինչպես նաեւ նրա դուստրը։ Բարի երեկո, ես կխնդրեմ, ասեք ձեր գնահատական ու տեսակետ։ Բարի երեկո, շատ մեծ ցավ եմ ապրում, շատ զարմացած եմ։ Մեր հորից մենք չենք ժառանգել ոչ մի նյութական բան։ Մեր հորից ես ու եղբայրս ժառանգել ենք դաստիարակություն, որի համար շատ շնորհակալ ենք մեր հորը։ Հրաչ Համբարձումյանը ավելի քան կայացած անհատ է այսօր, իսկ տվյալ տարածքը բոլորի համար, բոլոր աշակերտների համար հորս սիմվոլիկ տարածք է, սիմվոլիկ տեղ է, որտեղ բոլորը աշխարի որ կետից էլ գալիս են, առաջինը տուն մտնելուց առաջ գալիս են ընկեր Հենրիկի մոտ, ընկեր Հենրիկի նկարի առաջ խորանվում են, ընկեր Հենրիկի տղայի հետ խոսում են ու ասում են, ընկերոջս երեխային կուղարկեմ վաղը, իմ երեխային կուղարկեմ, սիմվոլիկ տեղ է դա, ու նման գրեհիկ բան, որ այդ պատերը մենք մեր հորից ենք ժառանգել։ Կաթե մեկ հարց, կարող է տեղափոխությունը, ուղղակի ֆիզիկական տեղափոխ շատ բան կփոխի, նորից եմ ասում, դա սիմվոլիկ տարածք է, հարցը պատերը չեն, մարդիկ հեռվից գալով տեղը անգիր գիտեն, շատ-շատ երեխաներ ուղղակի միանգամից ուղիղ արվեստանոց են գալիս, ընկեր Հենրիկի համբավը հիշատակը շատ վառ է պահվում, ես հասկանում եմ, որ մարդիկ նախանձում են դրան, որովհետև չունեն ոչ մի գաղափարական հետևորդ, չունեն արժանիքներ, չունեն ստեղծագործություն, գիտեք Սալիերի սինդրոմ է դա, մարդ, որը հասկանում է արժեքը ստեղծագործության ու ստեղծագործել չի կարող, դա սարսափելի բան է մարդ։ Շնորհակալություն, Տաթևան։ Ձեզնից հետո շատ դժվար է շարունակել, դրա համար ես կփորձեմ ամփոփել։ Կարճ, առաջարկը ձեր Ռուբեն։ Իմ առաջարկը նաև որ ոչ միայն այս արվեստանոցի հարցն, այլ ընդհանրապես պետքա ջանք թափել, վերականգնել Իգիցյանի կենտրոնը։ Դա ոչ միայն ազգանունը, հասկանում եք, այդ ազգանունը չի, մենք պարունակությունը պետքա վերականգնենք։ Եվ ինչքան լավ կադրեր է տվել այդ։ Այո, իհարկե։ Այսինքն պետքա դա նման հարցերը խորոված քյաբաբի մակարդակով, գիտեք, դա շատ ծիծաղելի է, էլի ուղղակի, այդ հրաման տալ, մեզ ընկեր Հենրիկը հրաման չէր տալի, որ մենք պետքա լավ նկարենք, հասկանում եք, այդ հրաման բառը նման տեղերում ուղղակի հարիս չի, տեղին չի եւ լրիվ ուրիշ հարցության մեջ է, էլի դա։ Շնորհակալություն, Ռուբեն։ Դուք ունեք ավելացնելու բան, շատ կարճ խնդրում եմ։ Խնդրում եմ, թող որ չքանդվի այդ կրթօջախը, թող որ այդ արվեստի դպրոցը ունենա շարունակություն։ Ուղղակի խնդրանքս է ամբողջ ցնողական խորհրդի կողմից, որովհետև այսպիսի հայեցի կրթություն ու դաստիարակություն անգամ հանրակրթական դպրոցներից շատերում չկան։ Շնորհակալություն, Հրաչ, ամփոփելով այսօրվա ասելիքը եւ որ չստացվի կրկին միակողմանի քննարկում, որոնք են խնդրանքները կամ պահանջները կամ սպասումները։ Գիտեք, հիմնական մեր ուրեմն այս հարցի շուրջ հավաքվելու իմաստը հետևյալն է, որ տարածքը չպիտի տեղափոխվի, տարածքը պիտի գործի իր սկզբունքով եւ պիտի շարունակվի այն լավ բանը, որի համար ուժ եւ եռանչի խնայվ է ներդրվելա, եւ շատ մարդիկ այսօր էլ եւս պատրաստ են դա շարունակելու, եւ ես ինքս շարունակելու եմ դա անել։ Սա իմ երկինն է, ես իմ երկրում ապրում եմ եւ հպարտ եմ, ու ես իմ ամբողջ գիտակից կյանքում իմ ամբողջ ուժն ու եռանդը պիտի ներդնեմ այս տեսակը շարունակելու համար, այ այս մտածելակերպը շարունակելու համար։ Շնորհակալություն բոլորիդ, որ եկել եք։ Այլևս չունենք ժամանակ, վաղուց սպառվել է ժամանակը, բայց գիտեմ մի բան։ Վարպետ Հենրիկ այս ամենի մասին կասեր այս խոսքերը. «Մի օր ես չեմ լինի, բայց այս սերունդները կլինեն, եւ իրենք են լինելու տերը այս երկրի»։ Այդ կտեսնեք, որ նրանք սրտացավությամբ եւ հոգատարությամբ են տեր կանգնելու այս երկրին։ Այս խոսքերը ոչ թե խոսքեր են լոկ, այլ մի մտածողություն, որով ապրում էր եւ որը սերմանում էր Վարպետ Հենրիկը։ Եվ ես ինքս ունեցել եմ պատիվ անցնելու նրա դպրոցի գոնե մի փոքրիկ մասով ու շնչելու այն արվեստի մթնոլորտը, որը կար այդ տարածքում եւ նրա հոգու էության մեջ։ Ու երբ որ մենք ասում ենք, քանի հոգի կա տարածքում, մենք ասում ենք, քանի հոգով եք գալու, մենք չենք ասում, քանի մարդով, մենք ասում ենք, քանի հոգով, որովհետեւ այո, մարդը հոգի է, եւ եթե մենք հավատում ենք հոգու անմահությանը, ապա հանգիստ թողեք այն տարածքը, որտեղ այդ հոգիները ապրում են ու գտնում են իրենց սերը ու հանգրվանը։ Կհանդիպենք մարդկային գործոններ եթերում, մենք լինելու ենք հետևողական։